Հավատարիմ կնկա հեքիաթը։ Ավալ ժամանակին ըլնում ա չիլն ու մի թագավոր։ Այդ թագավորը ընենց մի զուլում ղոչ հաղ թագավոր ա ըլնում, որ սաղ իր ամհալը ուռի պես դողում ա դրանից։ Օրենը մի օր այդ թագավորը քեֆ ա սարքում, բոլ գինի են խմում։ Քեֆի մի վախտին թագավորը տենում ա գինին պակասում ա, կանչում ա իրավեզրին, հրամայում ա, թե թեզ են սհաթը գնա գինի բեր։ Այդ վեզիրն ա վերակենում, էդ հումա գինում։ Թագավորը սաբրն ա անում, մի սհաթ, երկու սհաթ, մախլասի ընչանք լիս։ Անջախ վեզիրը տուն ա գալիս, թագավորը գոռում ա. Հը, ոնց ես, ես սհաթը քեզ քյալ ա անել տամ, ես սաղ քշերը ուր իր կոր է։ Վեզիրը ասում ա, թագավորը ապրած կենա, որ դռնիցը դուս եկա, տե հա հրես մի աղքատ քուչում վերընկած ա, մեռած։ Ինչ անեի, ինչ չանեի, մեշկիս գոտիկը ետարի, շինեցի պատան, կապեցի, տարա թաղեցի, հենց նոր գերեզմաններից եմ գալի։ Թագավորը այդ որ լսում ա, գլխի որդերը իրար են գալիս, թե այդ ոնց բան ա, որ իրա երկրումը ըդենց ղոչաղ մարդ ա էլ է, որ իրանից չի վախեցե, եկել ա, իրա աղքատի ֆոքին առել ա, էն սհաթը շորերը հագնում ա, ասպապ որվում ա, քահլան ձին նստում, ընկնում ա իրա երկիրը։ Ես յանաման գալիս, էն յանաման գալիս, տենում ա հրեն էն դիհը մի ղարիպ մարդ ա երևում, դու զին քշում ա դրա դիհը։ Հը, հարցնում ա դրան, դու ես համարձակվե եկե իմ երկիրը, աղքատի ֆոքին քուչումը առե, այ քու սենցը նենցը, սկի օծն իր պորտովը, ղուշն իր թևովը չի համարձակվում գալ իմ երկիրը, դու ոնց ես եկե, դե որը տենց ղոչաղ ես, արի իրար հեննա գյուլաշ կպնենք, տենանք էդ ոնց ղոչաղն ես։ Են մարդը ասում ա, հա, ես եմ արե, թե ուզում ես հարի կպնենք։ Դրանք կպնում են իրար, մի սհատ, երկու սհատ, մի օր, երկու օր, վերջը վրա իրեք օրումը են մարդը ասում ա, ես Գաբրիել հրեշտակն եմ, ու բկիցը ղային բռնում ա, կամանց կամանց ուզում ա ֆոքին հանի, ֆոքին հասնում ա մինչև ոտի բիլակները։ Թագավորը ընկնում ա դրա վոնները, աման հրեշտակ ջան, մեղքարի, հլաջահ էլ ջիվան է։ Հրեշտակն ասում ա, մի մարդի ֆոքի չտաս, քո ֆոք ու տեղը ես քեզ բաց չեմ թողա։ Թագավորը ասում ա, մի պառավ հեր ունեմ, յավաշկան չեմ գա, նա իրա ֆոքին իմ ֆոք ու տեղը կտա։ Կանչում ա հորը, ասում ա, այ հեր, ես մեղք եմ, հլաջահել եմ, արի քու ֆոքին տուր իմ ֆոք ու տեղը, թող սա հեռանա։ Հերը ասում ա, այ որդի, ինչ անենք քեզ հերեմ, համահլա ապրել եմ ուզում, ես խի եմ քու տեղը մեռնում, կյանքը ինձ համար շատ քաղցրա, չեմ ուզում մեռնեմ, թե ուզում ա, թող քու ֆոքին տան։ Թագավորը հրեշտակին ասում ա, հերս ռազի չէ լավ, համամերս էն սհաթը ռազի կլնի, նա հո չի թողա իրա ազիզ բալեն մեռնի, ինքը պառավ կնիկ սաղ մնա։ Էն սհաթը կանչի լա տալի իրա պառավ մորը, ասում ա, այ մեր, Գաբրիել հրեշտակը եկել ա, հոգի սառնում ա, հմի ասում ա, թե կուզես մի ուրիշ մարդի ֆոքի տու, ես էդ ա։ Ինչ կլնի այ մեր, մեղք է, ջահել ջիվան է, ինձ ազատ ա, արի դու իմ տեղակ մեռի, այտես ֆոքիս մինչև ծնկները սահանել։ Է, այ որդի,
asuma mer. Drusta dumernes. Ես լաց կլնեմ, դարդ կանեմ, համա ես լավուզում եմ ապրեմ, տերամ ես աշխարքի վերջը ինչ ալնում։ Խեղջ տղի սրտին դանակ տայիր արին չեր կաթա։ Ճարը կտրած, որենա քիչ էր մնում, որ ֆոքին բերնովը դուրս գա, կնկանը կանչիլա տալի։ «Այ կնիկ», ասում է, «հրես գափրել հրեշտակը ուզում այն ֆոքին առնի, դու չես գա իմ տեղակ մեռնի»։ «Վայ, ֆողն իմ գլխին», կնիկը ասում է, «բա դու մեռնես, ես սաղ մնա»։ «Չէ, ախպեր, սաղ կյանքս քեզ եմ տվել, մնում է մի ֆոքիս, ընել արքու ձեռովը, ինձ տար թաղա»։ «Լավ, նենա, ես մեռնեմ, դու սաղ մնա»։ Ես որ լսում է գափրել հրեշտակը, մնում է սառած։ Այն սհաթը աներևույթ է ըլնում դրանց աչքիցը։ «Դու մի ասի, էթումա ասուն խաբարտա»։ Էթումա ասուն պատմումա իրա աչքով տեսածը, անգաջով լսածը։ Աստոց էլ որ լսումա, հրամայումա գափրել հրեշտակին, էրկսի կյանքն էլ իրանց բաշխի։ Անցակենում մի սհատ, էրկու սհատ, մարդ ու կնիկ մնում են սառած իրար էրեսի մտիկ անելով։ Մին էլ տենում են, հրես երկինքը սպիտակեց, մի թևա որ բան վեր եկավ։ Վերա գալի իրանց կողքին կաննումա, տենում են են գափրել հրեշտակնա։ Էն ա խեղճ մարդի սիրտը դողն ընկնումա, թե ոնց բանա, խեղճ կնիկը իրա տեղակ պտի մեռնի, համա գափրել հրեշտակը ծիծաղումա, ասումա. «Աստոց ձեր երկսի ֆոքին էլ ձեզ ա բաշխում, համա էլ ուրիշ անգամ չխառնվեք Աստու հրամանի մեջ»։ Հենց են խոսքն են լսում, լսելու բաշտան հրեշտակը աներևութ ալնում։ Նոր թագավորն ու թագուհին էթում են պալատումը թազդան քեֆ ուրախություն սարքում, աղքատներին բոլ փող բաշխում, օղտ նոր, օղտը քշեր ուտում են, խմում, քեֆանում։ Նոր ասանից երեք կարմիր խնձորը անկնում, մինը հեքիաթասողին, մինը լսողին, մինն էլ սաղ արար աշխարին։